Ըստված հասկացել ես, էլ չես գալու։ Բան է եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել լավ։ Ես քեզ հարցնում եմ, ինչ է եղել։ Ո՞վ է քեզ նեղացրել։ Ել որ չես պատասխանում, այդ չի նշանակում, որ ես կթողեմ ու կգնամ։ Չկա այս աշխարհում տենց մեկը, որ քեզ նեղացնի։ Ինչ է եղել։ Ո՞վ է քեզ նեղացրել, Ելեն։ Լավ, հնարավոր չի նեղացնել մի մարդու, ում համար այս աշխարհում ամեն ինչ մեկ է։ Տարիներ առաջ հնարավոր էր։ Հիմա չէ։ Հատկապես հիմա։ Գիտես, ես քեզ երբեք չեմ ասել, բայց ես իմ կյանքում ընդամենը մի հատ նպատակ եմ ունեցել։ Պատժել բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ նեղացրել են։ Գիտեիր, չգիտեիր, ես այն ժամանակ փոքր էի, հապուշ էի, ոչ մի բան չէի հասկանում, ամեն գիշեր, երբ որ պարկում էի քնելու, աչկերս փակ, արթուն երազում էի, որ մի օր դառնալու եմ ինքնուրույն, ուժեղ, այն մարդիկ, ովքեր ինձ ցավ են պատճառել, տեսնելու են, որ ես չեմ կոտրվել։ Ու բոլորը պատասխան են տալու իրանց արածների համար։ Իսում էր, երբ որ այդ օրը գա, ես էլ չեմ լացելու, ու հանգիստ քնելու եմ, բայց չէ, ես հիմա եմ հանգիստ քնելու, հիմա, որովհետև ես հիմա եմ հասկացել, որ ամեն ինչ իմ համար մեկ է։ Ես չեմ ուզում, որ այն մարդիկ, ովքեր ինձ ցավացրել են, նեղացրել են, պատժվեն։ Ես չեմ ուզում իրանցից վրեժ լուծեմ։ Ես չեմ ուզում ուղղակի իրանց ցավը։ Բայց ես ժամանակին անգիր էի արել այն բառերը, որ հանդիպման ժամանակ ինձ պետք է ասեի, որ չմոռանայի ոչ մի բառ։ Բայց ես հիմա իրանց ասելիք չունեմ։ Ես տեսնում ես։ Ես տարիների կուտակված արցունքներն ա, բայց վերջին, որովհետև ես սրանից հետո անելու եմ այն, ինչ որ ուզում եմ, ինձ ոչ մեկը չկարա ոչ մի բան ասի։ Մի խոսքովլով, ասացս են ա, որ ինձ ոչ մեկ չի կարա նեղացնի, կարաս հանգիստ գնաս։ Հարցրում ուշանում ենք։
Եթե ուզում ես, կարող ենք մնալ։ Չէ։ Ուր մնանք։ Գնանք։ Ոնց հալին։ Դեռ պարզ չի, հիվանդանոցում ա։ Բայց ես Անուշի հետ եմ խոսել, ինքը Ռոզի հետ կապ կպահի։ Ես էլ Անուշից ամեն ինչ կիմանամ։ Արսեն, անկեղծ ասած, ես մինչև հիմա թեկուզ ինձ համար չեմ կարողանում ճշտել ու հասկանալ, ես ամեն ինչը ճիշտ էր ընդհանրապես, կամ պետք էր այդ պատասխանները չունեմ ես։ Աստվածը վկա, որ ես չէի ուզում ոչ մեկի տունը քանդել ու չէի ուզում ոչ մեկի կյանքը կործանել։ Բայց ստացվում այնպես, որ ամեն անգամ ես մի ուրիշ բան եմ ուզում, ստացվում մի ուրիշ բան։ Ամեն անգամ ես կյանք եմ կործանում, ամեն անգամ դա է։ Գնանք։ Գնանք։ Գնացի։ Գիտես բնությունը ամեն դեպքում իրեն նանում։ Ուց է դու հիմա մտացում ես, որ ես անկարևոր բաների մասին եմ խոսում, բայց ես այն օրը քո աչկերում, քո ներսում այնքան ցավ նկատեցի, ես չէի կարող անտարբեր անցնել այդ ամենի կողքով, ես չէի կարող չզանգել Հայաստան։ Հիմա ամենակարևորը գիտես որն է, որ դու գիտես ճշմարտությունը և պատասխան կտաս ինքդ քո հետագա քայլերի համար։ Ես չեմ ուզում, որ դու սխալ բաներ անես ու հետո փոշմանես դրա համար։ Շատ կարևոր էր, որ դու ես ամենի մասին գիտես հենց հիմա։ Հավատա, որ շատ ցավալի ու ծանր կլիներ, եթե ես ամենը իմանայիր այն ժամանակ, երբ որ արդեն ամեն ինչ անդառնալի կլիներ։ Ռոզի ջան, դու խելացի աղջիկ ես, ու ես վստահ եմ, որ դու կմտածես ու ճիշտ քայլեր կանես քո կյանքում։ Ես քեզ շատ եմ սիրում ու շատ ուզում եմ, որ քո ճակատագիրը ճիշտ ու արդար դասավորվի։ Գիտեի, որ զանգելու ես։ Ինչ մոտիցը դուրս եմ եկել, գլխումս քո խոսքերն է։ Հասկանում եմ։ Շատ կարևոր է, որ դու ճիշտ ես ամեն ինչ։ Իմ համար այդքան կարևոր չի, ինչքան հորս համար կարևոր կլինի։ Ես արդեն ասել եմ։ Վանյան, հիմա ես քեզ ինչ ասում եմ, կարող ես դու ինչ չհասկանաս, որովհետև դու շատ բան չես տեսել ու շատ բան չգիտես, բայց հենց հիմա հերս տանջվում է իրա անցյալից, հին սխալներից, անորոշությունից, հատկապես աղբոր հետ կապված, իսկ այսօրվա քո ասածից հետո ամեն հարց ընկնում է իրա տեղը։ Դրա համար շատ կարևոր է, որ դու ամեն ինչ իմանաս։ Ես էլ եմ ուզում իմանամ, Աշոտ, որովհետև իմ համար էլ է կարևոր, որ սխալված չլինեմ։ Լավ, բարի գիշեր։ Thank you.
Ալո։ Օ, քնած չէր։ Քնած էի։ Ափսոս։ Դուրս է եկել ուղղակի տանոթը չէր երեքում։ Մտածեցի կարողա դու էլ միանաս։ Քնում եմ։ Ասում էի ուշ եմ քնում։ Դե որոշել եմ այսօրվանից հետո շատ շուտ քնեմ։ Բարի գիշեր։ Ես ինչ է։ Ես իրան երբեք չեմ տեսել, գիտես չէ։ Ես իրան տատիկ տեր պահել։ Մեզանից հեռու, որ ուր կոնե սրանք չխլենք ձերքից։ Կտաս ինձ։ Իսկ ես ինչ հաղապար։ Հեջ սրան։ Վիդյոներն են տարբեր առիթներից, ստեղ մեր կնունքն է շատ առիթներ, ուղղակի հիմա սա նայել չի լինի, որովհետև պետք է ֆորմատ փոխել։ Խնդրում եմ հոպար, կլինի ես վերցնեմ, ինձ ուղղակի ճիշտ հասկացի, երբեք ոչ մեկդ ոչ մի բան չեք պատմել պապայի մասին, ու ես ուզում եմ ինչ-որ բան իմանալ։ Ես մի քիչ բարդ գործաբալ ես, ավեր լավա ես տա Մաշոտին, թող ինքը փոխել տա, որովհետև վախենում եմ փչացնեն։ Չէ, խնդրում եմ, Վիլենը ընկերունից ռագրավորողա, կտանք կանի, լավ, հանգիստեղի հաստատ չի փչացնի, խնդրում եմ, քեզ վստահի ինձ, լավ։ Խնդրում եմ, վստահի ինձ, լավ։ Հերցրու այստեղ քո ծնվելու օրն էլ կա։ Լուրջ։ Հերդ նկարել էր։ Այն իմա հաստատ չթողես էլ գողանալու եմ։ Դու գիտես ես քեզ ինչքան եմ սիրում, հա։ Գիտեմ։
Ալո։ Ռոզի ջան, ո՞նց ես բալես։ Ճիշտ ասած, անդադ քո մասին եմ մտածում ու շատ անհանգիստ էի։ Ուզում եմ իմանալ, քնեցիր նորմալ։ Չէ, չստացվեց։ Դավուդն ու մաման հիվանդանոցում են մնացել, հիմա ես էլ եմ գնում։ Պարզա։ Լավ, Ռոզի ջան, որ վերադառնաս անպայման զանգի իմանամ, տեսնեմ հայրիկդ ո՞նց է։ Լավ։ Դավուդ, ես էլ գալիս էի։ Ինչ ա եղել։ Եկել եմ քո հետևից։ Պապան լավ չի, շատ վատ է, մենակ քեզ ա ուզում տեսնի հիմա։ Ինչ եղավ, երբ կլինի։ Շողեր, դու չգիտես, որ դու ինչ-որ բան ասում ես, էդի շատ արագ արվում ա։ Գիտեմ։ Մնում ա, էդ ամեն ինչը գնահատվի։ Հենա զանգ ա գալի, սպասի, կարող ասում ա չի ստացվում։ Լավ էլի։ Բա Շողեր ջան, Նոյի տապանից փրկված կասետները տվել ես, ասում ես անցկացրա ֆլեշկաների մեջ։ Սպասի, տենամ ինչ ա ասում։ Ալո, հա, չի ստացվում։ Ստացվում ա, մի քանի հատը շատ հեշտ բացեց, ունեի էդ փոխադրիչից։ Դե իմացի, որ հավությունը հաստատ ձրի չի։ Ձրին հեչ է։ Կգաստեղ, շատ կարևոր բան կա։ Էնքան կարևոր է, որ չեմ կարա հեռախոսով ասեմ։ Ինչ ա եղել, որ… Սպասում եմ քեզ, այն։ Մամ, մամա, մամ ջան, կանգնի, ինչ ա եղել։ Մամ ջան, խոսա։ Մահացավ, մահացավ, հայրդ մահացավ, Դավուդ։ Ես ուշանում եմ։ Ուզում էի տեսնեի ոնց ես։ Ինչ եկել ես, ոչ մի բան չես խոսում։ Ինչ նա քեզ ամենաշատը հետաքրքրում։ Այսինքն։ Այսինքն, էլ ինչ չգիտես, որ ուզում ես իմանաս, կամ ավելի ճիշտ ձևակերպեմ հարցս։ Ինչ գիտես, որ ուզում ես ճշտես, հասկանաս, ես գիտեմ դրա մասին, թե չէ։ Լավ կլիներ ընդհանրապես ոչինչ քեզ չհարցնեի։ Ուշանում ես, չէ՞։ Գնա։ Էդ երեխեն, որ եկել այստեղ ու ինձ ման եկել։ Գիտես ինչ, հիմա արդեն ես չեմ ուզում խոսեմ ու ընդհանրապես ոչինչ չեմ ուզում քննարկեմ։ Ես չեմ քննարկում։ Ես ասում եմ, որ իմանաս։ Ես լավ եմ լսում։ Ավելի շուտ իմանաս, որ ես գիտեմ արդեն այդ մասին։ Ու դու միշտ ես իմացել։ Էդ երեխեն, գլուխը կապած, ուրիշ ազգանունով։ Երեխա, որ իմացել ա ինքը ուրիշ ազգությանը պատկանում, էդ երեխեն Աշոտի երեխեն ա, ու դրա մասին դու իմացել ես։ Ի տարբերություն ինձ, դու միշտ ես իմացել էդ երեխու գոյության մասին։ Ես էլ չգիտեմ ուրիշ ինչ ես իմացել, բայց քո մասին ինչ էլ պարզվի, ես էլ չեմ զարմանա։ Հիմա ասա։ Ասա, լսում եմ, էլ ինչ ես ուզում պարզես, որ չգիտես։ Ասա, կասեմ։
Ես հենց այսօր այդ երեխուն կբերեի այստեղ։ Այս տուն։ Որովհետև ինքը բոլոր իրավունքները ունի այստեղ ապրելու։ Ի տարբերություն քեզ։ Եվ ուզում եմ ֆիքսես ու մեկընդ միշտ հիշես։ Այդ երեխան հիմա այստեղ չի, այս տանը չի մենակ մի պատճառով, որովհետև ինքը չի ուզում։ Ինձ մենակ հիմա այդ է պակասում, որ ինքը ցանկանա գա այս տուն։ Իրա տուն։ Հոպար, այդ աղջիկը։ Հետո շողեր։ Ինչ-որ մեկը ինձ կբացատրի, ինչ է կատարվում։ Ես չեմ ուզում այս թեմայով խոսել։ Մամ։ Կարամ չխոսեմ ես այս թեմայով։ Հետո կխոսեմ։ Ես արեցի, ես եմ մեղավոր։ Ռոզի, խնդրում եմ քեզ, արի գնանք։ Ես երբեք ինձ չեմ ների, երբեք։ Գնանք տուն, Ռոզի, մաման մեզ սպասում։ Հայք, սպասիմ։ Ուր ես գնում։ Ուղակի դուրս եմ գալիս, Արամ։ Քո ամեն անգամ այս հենց ուղակի դուրս գալը ինչ-որ լուրջ պատճառներ ա ունենում։ Դե ուրեմն իմացի, որ ես մի անգամ չի ունենա։ Ուղակի դուրս եմ գալիս։ Սպասի, դու այդ տղուն, որ խփել ես։ Մոռացի այդ, Արամ, մոռացի։ Ես Ելենայի տուն էի գնացել, Հայք։ Շատ իզուր, որ գնացել էր Ելենայի տուն։ Իմ ու այդ տղու բոլոր հարցերը լուծված են։ Էլ խնդիր չկա ոչ մի։ Կարաս չանհանգստանաս դու։ Ելենայի տունը հաստատ չեմ գալու։ Դու այդ տղեն էլ ինձ մոռանա։ Ինչ անենք, հիմա սպասենք նոր ծանոթություններիդ։ Չէ, ոչ մի բանի չենք սպասում էլ։ Ես երեխա չեմ։ Դու ամեն անգամ հենց տենց էլ ասում ես, բայց վերջում լրիվ ուրիշ ձև ա լինում։ Ինչ ամեն անգամ։ Ես մի անգամ եմ ընկել սենց պատմության մեջ։ Մի անգամ, ու այս բոլոր պատմությունները ես, որ ամեն օր լինում են, դրա հետևանքներն են։ Էլի եմ կրկնում, մի անգամ է սենց բան եղել։ Ու ես ինքս էլ չեմ ուզի սենց հարցերի մեջ մտնեմ, Արամ։ Ես ապուշ չեմ։ Չնայած, որ դու վստահ ես, որ ապուշ եմ։ Հայք, սպասի։ Ու երկրորդ անգամ, ես սենց պատմությունների մեջ չեմ ընկնելու։ Ես քեզ հաստատ եմ ասում։ Հայք,
Այսօր կարող ես զալ գալ։ Մաման, ո՞նց է։ Համոզել եմ, որ պարկի։ Ջուր ու տեղ եմ տվել իրեն։ Ուզում եմ խոսեմ հետը։ Խնդրում եմ քեզ։ Քեզնից խնդրում եմ, չէ։ Չի ուզում ինձ տեսնի։ Հասա, Վանյան։ Երբ կլինես։ Մի ժամից։ Սպասում եմ։ Դու են հարցերով զբաղվում ես, չէ։ Հա, զանգել եմ, հենց տեղեկություն եղավ, կասեմ։ Սպասում եմ քեզ։ Լավ։ Հասա, շուտ։ Պապ շատ զբաղված ես։ Օֆիսում չեմ։ Հա, գիտեմ, խանութի մոտ եմ։ Հատաս, հոբան չէ եղել։ Պապ, շողերի հետ եմ խոսել։ Պարզա։ Rosie. Դու էլ սենյակ գնա, կհանգստանաս։ Ես դուրս եմ գալիս, Հիվանդանոս պետք է գնամ հետո։ Դու էլ ես մտածում, որ ես եմ մեղավոր։ Չէ։ Դուք ինձ մեղադրում եք։ Ես տեսնում եմ այդ Դավուտ։ Ռոզի, քեզ ոչ մեկ չի մեղադրում։ Դու անգամ հետս չես խոսում։ Դու միշտ բոլորից լավ ես հասկացել ինձ։ Ինչի հիմա հետս չես խոսում։ Ինչի չես ասում, որ մեղավոր չէ։ Դու հասկանում ես, որ մի օրում իմ ամբողջ կյանքը փոխվել է։ Ես չէի կարող ուրիշ ձև արձագանքել, բայց ես չեմ հրաժարվել։ Իմ ծնողներից չեմ հրաժարվել։ Ես ոչ մեկին, ոչ մի բանում չեմ մեղադրել։ Ընդամենը փորձել եմ հասկանամ, ով եմ ես, ու դուք հենց մեղադրում եք դրա համար։ Դուք իմ ընտանիքն եք։ Ռոզի, քեզ ոչ մեկը չի մեղադրում։
Մենք բոլորս հիմա վատ վիճակում ենք։ Մաման հատկապես։ Դու իրավունք չունես մամայից նեղանալու։ Ուղղակի խնդրում եմ քեզ։ Հանգստացի։ Առջևում ծանր օրեր են, Ռոզի։ Պետք է միասին լինենք ու դիմանանք։ Ես պետք է գնամ։ Ստացվում է նենց, որ այդ աղջկան առաջինը ես եմ տեսել։ Գիտես, պապ, հայրը ներ խոսում ու ասեց, որ հայ ուսուշույ է ունեցել։ Հա, ստացվում է նենց, որ կյանքը միշտ մեզ ճանապարհ ցույց տալիս, բայց մենք չենք տեսնում այդ ճանապարհը։ Գիտես որտեղ է։ Գիտեմ։ Գիտեմ ու հույս ունեմ, որ ես վատ բան չեմ արել։ Համենայն դեպս ինձ բան չեմ արել, որ իր կյանքի վրա հետք թողնի ինչ-որ բարդ հետևանք ունենա։ Դու շատ ճիշտ ես արել։ Ես էլ քո փոխարեն նույն ձև կանեի։ Գիտես ինձ ինչ ա թվում, պապ, որ ինքը հաստատ հետ կգա, ուղղակի մի քիչ ժամանակ ա պետք։ Չգիտեմ երբ, բայց մի օր հաստատ կգա։ Աստված ձենը լսի տվես։ Գիտես, եթե գա, ինձ հնարավորություն կտա իմ կյանքում շատ բան փոխելու։ Երանի թե քո ասածի պես լինի, երանի թե գա։ Կգա, ավատա, որ կգա։ Ինչ ա եղել։ Նստի։ Ինչ ա եղել։ Նստի, նստի։ Ես ո՞վ ա քեզ տվել, Վիլեն։ Ասացի, շողերը։ Իրանց տանը առիթներն էր, ասենք կնունքի, ծնունդի։ Ես կնունք ծնունդ հարսանիք չի, Վիլեն։ Եսի ավելի շատ թաղում ա։ Միացրեմ։